Նախորդ շաբաթ Իրանի մի շարք քաղաքներում տեղի են ունեցել բողոքի ցույցեր։ Բողոքի ալիքը բարձրացել է սեպտեմբերի 16-ին, երբ տարածվեց 22-ամյա Մահսա Ամինիի մահվան մասին լուրը։ Մահսային Իրանի բարոյականության ոստիկանությունը բերման էր ենթարկել գլխաշորի կրման կանոնները խախտելու համար։ Ինշան բողոքի կանայք առանց գլխաշորի դուրս են եկել փողոց և ցուցադրաբար կտրել մազերը։ Ցուցարարները 22-ամյա կնոջ սպանության համար մեղադրել են իրանական ուժերին, իսկ վերջինները նրա մահը պայմանավորել են Ամինի սրտի արատով։ Երկրի իշխանությունները միանգամից արձագանքել են դեպքերին, անգամ նախագահ Էբրահիմ Ռայսի մակարդակով, խոստանալով պարզել Մահսա Ամինի մահվան իրական հանգամանքները։ Սակայն ցույցերը Իրանի մի շարք քաղաքներում, օրինակ Թեհրանում, Սպահանում, Ղազվինում եւ այլուր, ուժգնացել են, ստանալով հակակառավարական բնույթ։ Իրանի իշխանությունները ցույցերը անօրինական են համարել, նշելով, որ ցուցարարները բացի քաղաքացիների շրջանում վախտարածելուց ոչինչ չեն անում։ Իրանի մի շարք Ստիճան պաշտոնյաներ նշել են, որ բողոքների հետևում կանգնած են Մեծ Բրիտանիայի, Իսրայելի, ԱՄՆ-ի հատուկ ծառայությունները, որոնք նրանց խոսքերով փորձում են ապակայունացնել իրավիճակն ու փողոցանել հատկապես երիտասարդությանը։ Իրանի ներքին գործերի դատական համակարգի ղեկավարներին երկյուրթելով արտաքին միջամտության մասին է խոսել նաև Իրանի հեղափոխության պահապաների կորպուսի օպերատիվ շտաբի տեղակալ Աբաս Նիլֆորուշանը, դրանում տեսնելով նաև հյուսիսային Իրաքի միջամտության ազդեցությունը, նշելով, որ վերջին ժամանակներում Իրանը հատուկ գործողության է դիմել այդ շրջանում։ Կենտրոնական իշխանությունները խոստացել են հայտնաբերել ցույցերի բոլոր կազմակերպիչներին և պատասխանատվության ենթարկել։ Դրանով են պայմանավորվել նաև երկրում ինտերնետային կապի խափանումներն ու Instagram և WhatsApp հավելվածների աշխատանքների դադարեցումը։ Ինչպես հաղորդել է իրանական Tasnim գործակալության Telegram-յան ալիքը, Իրանը այդ կերպ նպատակ ունի ընդհատել խռովարարների և կազմակերպիչների միջև կապը։ Ըստ պաշտոնական հաղորդագրության, բողոքի մասնակիցների մոտ բացի զենք զինամթերքից հայտնաբերվել են բազմաթիվ կապի միջոցներ, որոնք միտված էին մեջբերում են ապատեղեկատվություն տարածել աշխարհում։ Նախորդ շաբաթվա վերջին իրանցի պաշտոնյաներն ըստ նահանգների նշել են ցույցերի կտրուկ նվազման մասին և շեշտել իրանցի ժողովրդի մեծամասնության աջակցությունը երկրի իշխանություններին։ Նման հայտարարություններ են հնչել Թեհրանից, Ֆարս և Քուրդիստան նահանգներից, Համադանից, Արդեբիլից և այլ շրջաներից։ Հաղորդվել է, որ գիշերները արդեն անցնցում է անցել, իսկ կազմակերպիչները տեղում բերման ենթարկվել։ Դրան զուգահեռ հատկապես սեպտեմբերի 23-ին և 25-ին Թեհրանում մեծածավալ երթեր են տեղի ունեցել ի պաշտպանություն իշխանությունների, որտեղ քննադատվել են ցուցարարների գործողությունները։ Պետական գործակալությունների պնդմամբ խոսքը միլիոնանոց հավաքի մասին էր, որի ժամանակ հավաքվածները հեղափոխության պողոտայում գլխավորապես հանդես են եկել հակաամերիկյան կոչերով, ցուցարարներին մեղադրելով պետական դրոշի և այլ սրբությունների անարգման մեջ։ Ուշագրավ է, որ երթերում նկատելի էին նաև պետական պաշտոնյաներ, այդ թվում ներկա էր զինվորական խավը։ Դեպքերին անդրադարձել են նաև միացյալ նահանգները։ Նրանք մեղադրել են Իրանի իշխանություններին ցույցերի դեմ իրականացրած գործողությունների համար, մատնանշելով սոցիալական ցանցերի սահմանափակումները։ ԱՄՆ ֆինանսների նախարարությունը անգամ լիցենզիա է տրամադրել ամերիկյան ընկերություններին լրացուցիչ ինտերնետ հասանելիություն ապահովել Իրանում։ Իսկ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքինը նշել է, թե Իրանի իշխանությունները վախում են սեփական քաղաքացիներից, որոնք ըստ նրա իրավացիորեն իրենց ցասումն են արտահայտում Մահսա Ամինի մահվան կապակցությամբ։ Մինչդեռ Թեհրանը համարում է, որ Վաշինգտոնի մեկնաբանությունները վնասում են միջուկային գործարքում հաջողության հասնելու ջանքերը։ Այդ մասին խոսել է արտգործնախարար Հոսեյն Համիր Աբդուլլահյանը։ Նա ամերիկյան NPR գործակալությանը տված հարցազրույցում ասել է, որ Իրանն այնտեղը չէ, որ որևէ մեկին հաջողվի հեղափոխություն կամ հեղաշրջում անել։ Ըստ Աբդուլլահյանի, Թեհրանը ականջալուր է իր ժողովրդի բողոքներին, սակայն իրանցի ժողովուրդը շատ լավ հասկանում է դժգոհությունների, անկարգությունների և քաոսի միջև տարբերությունները։ Իրանում շարունակում են ուշադրության կենտրոնում պահել Հարավային Կովկասը, նշելով, որ այն 2020-ի Ղարաբաղյան պատերազմից հետո շատ կարևոր է դարձել։ Այնտեղ շեշտադրվել են տարածաշրջանային փոփոխությունների վտանգները։ Թեմայի վերաբերյալ կարծիքի հայտնել Կովկասի հարցերով փորձագետ Հոսեյն Բեհեշթի փուրը, որն իրանական պետական գործակալությունների նմանությամբ այսպես կոչված զանգեզուրի միջանցքը թուրանական դալան է անվանել։ Նա փորձել է պատասխանել այն հարցին, թե ինչու Մոսկվան, որի համար միջանցքը նույնպես վտանգ է ներկայացնում, բավարար
չի ձեռնարկում դրա բացումը կանխելու համար։ Ըստ փորձագետի պատճառն այն է, որ Մոսկվան անվերապահ ազդեցություն չունի եւ այդ համատեքստում ցանկանում է խաղալ Ադրբեջանի հետ, հնարավորինս կառավարելի դարձնելու Հայաստանը։ Բեհեշտի փուրը վտանգավոր է համարել Հայաստանի սուվերեն տարածքների բռնազավթումը Ադրբեջանի կողմից, պնդելով, որ դա իրական սպառնալիք է հայ-իրանական սահմանի կենսագործունեության համար։ Իսկ այսօր սեպտեմբերի 28-ին Ադրբեջանում Իրանի դեսպան Սեյդ Աբաս Մուսավին Ադրբեջանի փոխնախագահի օգնական Էլչին Ամիրբեկովի հետ հանդիպմանը փոխանցել է Թեհրանի ցանկությունը դառնալու բանակցությունների հարթակ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Ըստ նրա, իրանական կողմը պատրաստ է հարթակ հանդիսանալ երկողմ, եռակողմ, ինչպես նաեւ 3+3 տարածաշրջանային համագործակցության ձևաչափերի համար։